Համակարգչի կառուցվածք 10.1 Ներածություն Մեր թեմաներն են Առաջին Կառուցվածքի կարևորություն Երկրորդ Հիմքի ուսուցում Երրորդ Ինչ ենք մենք ծածկելու Երրորդ Ինչ ենք մենք բաց թողնելու Շնորհակալություն Առաջին Կառուցվածքի կարևորությունը Պատասխանենք այն հարցին թե ինչու պետք է ծրագրավորողները ուսումնասիրեն համակարգչի կառուցվածքը։ Որպեսզի կարողանան գրել փոքր, ավելի արագ, սխալներին ավելի քիչ հակված կոդ, գնահատեն գործողությունների և ռեսուրսների հարաբերական ծախսերը, ծրագրավորման ընտրության հետևանքները, որպեսզի կարողանան ավելի լավ վերլուծություն կատարել։ Երկրորդ, հիմքի ուսուցում, կարևոր մասերը։ Համակարգչային համակարգերի կառուցման ընթացքում օգտագործվող թվային տեսությունը չափազանց բարդ է։ Համալիր դիզայն և փոխկապակցվածություն։ Տեխնոլոգիաները արագ զարգանում են։ Եվ վերջում մեր մոտեցումը։ Լայն հասկացողությունները ի հակառակ ցածրմակարդակի տեխնիկական մանրամասների և էլեկտրոտեխնիկական մասնագիտացում հարկավոր չէ։ Ինչ ենք մենք ծածկելու երրորդ հիմքային թվային մտածելակերպ և տվյալների ներկայացում և պրոցեսորներ հաշվարկ և հսկում և վերջում հիշողություն պահպանում և հասանելիություն թվային տվյալներին ֆիզիկական վիրտուալ հիշողություն քեշավորում երրորդը ինչ ենք մենք ծածկելու Համակարգիչների և սարքերի փոխհարաբերություն, բաս հաղորդագրություն, սարքերի կառավարման ծրագրային ապահովում, ընդլայնված թեմաներ, զուգահեռություն, խողովակաշարություն։ Ինչ ենք մենք բաց թողնելու։ Խորությունը փոխարենը կենտրոնանալ լայնածավալ ինֆորմացիայի վրա, մանրամասներ փոխարենը կենտրոնանալ գաղափարի վրա, և որոշակի բաղադիշների ներքին կառուցվածքներ։ Շնորհակալություն։